ես ելույթ ունենալով ազգային ժողովում այդ իմպիչմենտին նվիրված լսումների ժամանակ հայտարարեցի, որ մենք որևէ համագործակցություն շարժման առումով համատեղ կամ նախընտրական դաշինք կնքելու առումով չենք նախատեսում ոչ Ռոբերտ Քոչարյանի, ոչ էլ Սերժ Սարգսյանի քաղաքական ուժերի հետ։ Եթե դուք կարծում եք, որ մենք նման ենք այլ քաղաքական ուժերի, որոնք մի օր մի բան են ասում, մի ուրիշ օր ուրիշ բան են ասում, հերքելով եւ հակասելով իրենց անցյալում արված հայտարարություններին, դուք սխալվում եք։ Մենք եթե մի բան ասում ենք, մենք դա անում ենք։ Ուրեմն այս հարցը արդեն պարզ է երկաթյա վճռականությամբ։ Այդ հարցին սպառեցինք ոնց որ, հա։ Հիմա անցանք մյուս հարցին։ Իսկ Դաշնակցության հետ։ Բայց Դաշնակցությունը Քոչարյանի հետ չի։ Նորություն կա ինչ որ այդ առումով։